Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Վագն Թևոսյան, խոսքս ուղում եմ քեզ, դուք հանձնել եք մեր հայրենիքը, այն չի եղել զուտ հողակտոր, այն եղել է մեր հայրենիքը, մենք այդ հայրենիքի համար մեր արյունն ենք տվել, մեր տղաները չեն զոհվել, որպեսզի դուք դա հանձնեք թշնամուն, որպեսզի գաք տանը նստեք և ոչինչ չանեք, որպեսզի մեր գերիների ետ վերադարձնեք, դուք դավաճանել եք հայ ազգին, և դավաճանը պետք է հեռանա, դա ոչ ճան է։